Հայաստանի իշխանությունն Ադրբեջանից ստացել է խաղաղության համաձայնագրի դրույթներին վերաբերող մեկնաբանությունների երրորդ փաթեթը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի խոսքով սա հայկական կողմի ավելի վաղ ներկայացված առաջարկների արձագանքն է։ Էդուարդ Աղաջանյանն այլ մանրամասներ չի հայտնում։ Քանի որ սրանք բնականաբար հրապարակման ոչ ենթակա մանրամասներ են և քննարկումներ են, ես չեմ կարող բարձրաձայնել եւ հրապարակայնացնել դրանք։ Աղաջանյանը չի բացառում մինչև տարեվերջ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կամ արտաքին գործերի նախարարների հանդիպման հնարավորությունը, անդրադառնում նաեւ օրեր առաջ ադրբեջանցիների կողմից Լաչինի մարդասիրական միջանցքը փակելուն։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ամրագրված է. միջանցքը պետք է գործի միայն ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո ու չպետք է խոչընդոտվի Հայաստանի եւ Արցախի կապը, նշում է Աղաջանյանը։ Ինչ տեղի ունեցել մի քանի օր առաջ Լաչինի միջանցքին տարածքում եւ որի արդյունքում դեֆակտո այն փակվել է, բնականաբար խնդրահարույց է եւ մենք կարծում ենք, որ ռուս խաղապարն առաքելության հետ համատեղ պետք է անենք առավելագույնը, որպեսզի նման իրավիճակներ չկրկնվեն։ Շարունակելով Արցախի թեման, քաղ պայմանագրի պատգամավորները դարձյալ անդրադառնում են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որով Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Մարիա Կարապետյանն ընդգծում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կամ միջպետական սահման, որը որևէ առնչություն չունի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ։ Հակառակ պարագայում կստացվի, թե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը իսկապես տարածքային վեճ է։ Էդուարդ Աղաջանյանը վերահաստատում է հայկական կողմի դիրքորոշումը։ Արցախյան հիմնահարցի էությունը եղել և շարունակում է մնալ ժողովուրդների ու ազգերի ինքնորոշման իրավունքի խնդիր։ Նորայդ Շողիկյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։